Դեր խաղալու բան չկա, արի բան չկա, եղել է, որ գնացել է աշխարհի առաջնություն չճանաչված պետությունների մեջ, բայց հիմի, եթե որ ճանաչվի, շատ լավ կնելի կխաղակ, այսքան փոքր երեխան, որ մեծանում է, իմանալ ինչ համար ֆուտբոլ խաղում։ Չէ, մարդիկ ուրիշ աշխատանքներ ունեն, որովհետև վճարումը բավական քիչ է, մնացած տեղերի նայած, դրա համար 60,000 կամ 55,000-ով չէ կարելի գոյատևենք, դրա համար ուրիշ բաներով են զբաղվում, մեկը բիզնես, մեկը ես իմ տենց մի աշխատանք, ուրիշ բաներ կա տենց։ Արսեն Սարգսյան, խաղում եմ հուսապաշտպան, ես բան եմ ունեմ, ես բիզնես ունեմ, բիզնեսով եմ զբաղվում, ես նախկինում պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ եմ եղել, խաղացել եմ Արարատ, Արարատում, Հայաստանի Արարատում 7 տարի, հետո ֆուտբոլ ավարտել եմ, եկել եմ ստեղ, այդպես բիզնեսով եմ զբաղվում, այդպես հողագործություն, եսիմ, այդպես ինչ պատահի, այդպես զբաղվում եք։ Դե հիմա մենք հույս ունենք, մենք հավատում ենք, հույսը վերջինն է մահանում, մենք միշտ այդ բանով ենք աշխատում և տղաները միշտ ոգևորում ենք, որ վատ օրերից հետո լավ օրեր է գալիս, մեկա մենք համոզված ենք, որ մենք ճանաչում կունենանք ամբողջ աշխարհում և մենք էլ մեր թիմը կունենանք, թե առաջնությունում, թե հավաքական թիմ և մենք այդ դրան ենք սպասում, մենք հավատում ենք դրա համար, պես ոգևորված մարզվում ենք և մեր ժամին ենք սպասում։ Դե դժվար ասել, երևի ես գտնում եմ, որ ամենաուժեղ առաջնությունը անգլիական առաջնությունն է, ես կուզի նայած անգլիական մի հատ թիմի հետ խաղայի, այն դեպքում, երբ որ հասնեինք իրենց մակարդակի, հա, այդ միայն այդ դեպքում, պարզ է, իրանք միայն շատ են ուժեղ իրենց առաջնությունը, մենք էլ անփորձ թիմ ենք, բայց ուղղակի այսպիսի մի բան ունեմ, որ կուզենայի մրցի անգլիական որևէ թիմի հետ։ Next, wait, this is the.